Փետրվարի լույս 25-ի գիշերը 00:55-ին հիվանդանոցից ոստիկանության Մասիսի բաժին հաղորդում ստացվեց, որ պարանոցի կտրած ծակած վերքով բուժօգնության է տեղափոխվել Մասիսի բնակիչ 57-ամյա մի տղամարդ։ Ոստիկանության Մասիսի բաժնից օպերատիվ խումբը մեկնեց Էրեբունի բժշկական կենտրոն։ Ըստ բժշկի տեղեկանքի, տղամարդն ի վիճակի չէր հաղորդում և բացատրություն տալու։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ Մասիսի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզվեց, որ Մասիս քաղաքի 3-րդ թաղամասի շենքերից մեկի բակում տուժածի Միցուբիշի մակնիշի մեքենայում վիճաբանությունը եղել նրա և 44-ամյա համակղակացու միջև։ Վերջինս այդ ընթացքում դանակը հարել էր 57-ամյա տղամարդուն։ Ձեռնարկված միջոցառումներով նույն օրը ժամը 2:05-ին 44-ամյա տղամարդը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին, ապա ներկայացվեց նախաքննական մարմնին։ Դեպքի արդիվ սպանության փորձի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, Մասիսի 44-ամյա բնակիչը ձերբակալվել, ապա կալանավորվել ու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Հանցագործության գործիքը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։